Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Նոյան Տապանի եթերում ինքնիշխանության ուղի ծրագիրն է։ Այսօր զրուցելու ենք ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Սրտի վիրավուրջ Վահե Գասպարյանի հետ։ Ողջույն, պարոն Գասպարյան։ Բարև ձեզ։ Պարոն Գասպարյան, 2020 թվականի 44-օրյա պատերազմից ուղիղ 1 տարի հետո Բաքվի առաջնորդ Իլհամ Ալիևը Անալդու գործակալությանը տված հարցազրույցի ժամանակ ասում է, որ Հայաստանը պետք է փոխի իր սահմանադրությունը, սահմանադրության տեքստում առկա են կետեր, որտեղ Թուրքիայի նկատմամբ առկա են տարածքային պահանջներ, եւ տեսնում ենք, որ օրեր առաջ Նիկոլ Փաշինյանը նախաձեռնել Հայաստանի սահմանադրությունը փոխելու գործընթաց, արդյոք կապում եք այս երկու մարդկանց խոսքերը իրար հետ, եւ արդյոք այս քայլերը միտված են հայոց պետականության վերջնական կազմալուծմանը, եւ ինչպես պետք է դիմադրել այդ գործընթացին։ Նիկոլ Փաշինյանի խոսքերը ոչ թե կապում ենք Ալիևի խոսքերի հետ, այլ Նիկոլ Փաշինյանը, Իլհամ Ալիևը, Վլադիմիր Պուտինը եւ Էրդողանը մի թիմի անդամներ են։ Նիկոլ Փաշինյանը պարզապես նրանց ծառան է եւ շատ պարտաճանաչելու հնազանդ կերպով կատարում է նրանց բոլոր հրահանգները։ Իսկ հրահանգները հետեւյալն են՝ կամաց-կամաց գնալ դեպի հայոց պետականության լուծարում եւ վերացում։ Պետք է հասկանալ, որ ռուս-թուրքական դաշինքը ի սկզբանե խնդիրեր դրել վերացնել հայոց պետականությունը որպես այդպիսին, ընդհանրապես ինքնիշխանությունը, պետականությունը, ինքնությունը որպես այդպիսին, զրկել հայերին պետությունից, իրավունքներից, պատմությունից, ինքնությունից եւ հայերին սարքել կամազուրկ մի բնակչություն, որը բնակվում է ինչ որ X տարածքում, գետոյացված վիճակում եւ ասենք թուրքերից կախյալ վիճակում եւ այլն։ Եվ Արցախյան պատերազմը այդ ծրագրի, հրեշավոր ծրագրի միայն սկիզբն էր, եւ մենք բազմիցս ասել ենք, որ Արցախը տալով խնդիրը չի լուծվի, որովհետեւ Թուրքի ախորժակը շատ ավելին է, քան միայն Արցախին տիրանալը։ Փաշինյանը, որը լևոնիզմի քաղաքական աշակերտն է, լևոնիզմի գաղափարակիցն է, գաղափարի կրողն է, ասում էր, այ որ Արցախը հանձնենք, Արցախից հրաժարվենք, կլինի խաղաղություն, կապրենք խաղաղ կյանքով եւ խնդիրները կլուծվեն։ Եվ ցավոք Սրտի ժողովրդի մի զգալի հատված հավատում էր դրան։ Կյանքը ցույց տվեց հերթական անգամ, որ այն, ինչ ասում էր Բևեռը, այնինչ ասում էին ժամանակին սասնածրերը, իրականություն է։ Արցախը հայաթափվեց, բայց խնդիրները ոչ միայն չվերջացան, այլև լրջանում են ավելի եւ շարունակվում են, եւ ասում եմ, վերջնական նպատակն է վերացնել հայոց պետականությունը։ Ալիևը լավ է հասկանում, որ այն իրողությունը, այն ստատուս քվոն, որը ստեղծվել է գետնի վրա, առանց իրավականորեն այն ամրագրելու շատ հեշտ կարելի է ետ շրջել, եւ դա հայերը կանեն, հենց որ Փաշինյանին փոխարինի հաջորդը, ազգայինը, հայերի շահերը սպասարկող իշխանությունը։ Եվ դրա համար է Ալիևը շտապում, եւ ոչ միայն Ալիևը, հա, Պուտինը, Էրդողանը, Ալիևը շտապում են, որպեսզի ստանան երաշխիքներ, գրավոր իրավական երաշխիքներ, առայն որ հայերը այլևս չեն հանդգնի, չեն համարձակվի իրենց լեզվով ասած ռևանշի։ Այո, սահմանադրության եւ անկախության հռչակագրի մեջ կա հայոց ցեղասպանության հիշատակում, արևմտյան Հայաստան եզրույթ, կա առաջի հանրապետության վրա հղում, որ Հայաստանը հռչակում է իր անկախությունը շարնակելով առաջի հանրապետության ավանդույթները, այսինքն ուղիղ իրավահաջորդություն չի հրճակվում, բայց անուղակիորեն հիշատակումը կա։ Սահմանադրության եւ անկախության հրճակագրում կա հիշատակում 1989 թվականի դեկտեմբերի 1-ի Հայաստանի եւ Արցախի պատմական վերամիավորման որոշման վրա։ Եվ սա է, որ հանգիստ չի տալի եւ ռուսներին եւ թուրքերին, որովհետև կրկնում եմ, նրանց վերջնական նպատակն է վերացնել հայոց պետականությունը
tiranal Mehrin, Sunikin, Zangezuri Mijanskin, Anklavnere versnel yev erek yes lasumei kartumei mer voch barov kherov artgorts nakharar Arabat Mirzoyanin vor asmer vor nakhkinum Ադրբեջանը մեզ առաջարկում էր սահմանազատումը կատարել 74-ից 90 թվականների ժամանակ կահատվածում ընկած քարտեզների հիման վրա, բայց դրանից էլ հիմա Ադրբեջանը հրաժարվեց եւ մենք ունենք հետընթաց եւ այլն։ Այս ողորմելի թրաշամանուկներին մենք մեռանք ասելով, որ Ադրբեջանը սահմանազատումը երբեք չի անի, նույնիսկ այս 29800 քառակուսի կիլոմետրին համաձայն, որովհետև Ադրբեջանի վերջնական նպատակն է տիրանալ Զանգեզուրին, ինչպես իրենք են կոչում հայոց Սյունիքը, Գյոքչային, ինչպես իրենք են կոչում Սևանը, Բասարգեչարին, Երևանին եւ այլն։ Այսինքն Ալիևը բազմիցս ասել է, որ Ադրբեջանի առաջի հանրապետությունը, որի իրավահաջորդն է այսօրվա Ադրբեջանը, եւ դա նրանք հրճակել են 1991 թվականի հոկտեմբերի 18-ի Սահմանադրական ակտով, ճանաչում է Ադրբեջանի 1919 թվականի քարտեզը, ասել է թե Բաթումի կամ Ալեքսանդրապոլի պայմանագրի քարտեզը, որի համաձայն Հայաստանին մնում է միայն Արարատյան դաշտավայրը, Սևանի մի հատվածը, Շիրակի մարզի մի հատվածը եւ այլն։ Այսինքն 10-12000 քառակուսի կիլոմետր։ Հենց դա այն գետոն է, անկլավային կվազիպետություն, վիլայետ, գետոյացված վիճակն է, որին ձգտում են թուրքերը եւ ռուսները։ Ռուսներին թերևս դա այնքան էլ ձեռնտու չէ, որտեւ այդ ժամանակ նրանք սապոգի տեղ չեն ունենա, բայց դա այն չարյաց փոքրագույնն է, որը ռուսները նախընտրում են ունենալ, քան այն, որ արևմուտքը գա մտնի տարածաշրջան։ Այսինքն մենք էլի դա էլ էինք ասում, որ գալու է մի ժամանակ, երբ Ռուսաստանը ստիպված է լինելու ոչ հոժարակամ, ստիպված է լինելու իր թուլանալու հետևանքով հեռանալ Հարավային Կովկասից, բայց հեռանալուց առաջ ինքը խնդիր է դնելու անել այնպես, որ Հայաստանը չընկնի արևմուտքի ձեռքը, որ Հայաստանը հրաժարվի իր պահանջներից, իր իրավունքներից եւ փաթեթավորել Հայաստանը, հանձնելով այն թուրքերին։ Հենց այդ գործընթացն է հիմա տեղի ունենում եւ սահմանադրության փոփոխությունը հենց այս համատեքստում պետք է դիտել։ Մի քանի օր առաջ այս եթերում մի անձ, Հովսեփ Խուրշուդյան անունով, որը իրեն դիրքավորում է որպես արևմտամետի փր քաղաքական գործիչ, արդարացնում էր Փաշինյանի այս մտադրությունները, բերելով այն թեզը, թե մենք պարտված երկիր ենք եւ մենք պիտի ավելի լավ է մենք հրաժարվենք մեր իրավունքներից, որպիսի պահպանենք գոնե այս ինքնիշխանությունը, այս տարածքի եւ այլն։ Այսինքն կրկնվում է նույն այն թեզը, որ ժողովուրդ դու թույլ ես, դու պարտված ես, դու ոչինչի ունակ չես, իրավունք չունես եւ այլն, եւ պիտի զիջես այնքան, ինչքան կպահանջի թուրքը, որպիսի չլինի նոր պատերազմ եւ այլն։ Սա այն ճղճիմ արգումենտներն են, թեզերն են, որոնք Փաշինյանը եւ իր սպասարկվոր խամաճիկները բերում են, արդարացնելով նման զիջողական եւ պարտվողական քաղաքականությունը։ Ես արձագանքեցի նախորդ իմ ելույթում այս եթերից Հովսեփ Խուրշուդյանին, ես մտա Հովսեփ Խուրշուդյանի Facebook-յան էջը եւ տեսա նրա հետեւյալ գրառումը, որտեղ նա գրում է բառացի հետևյալը. Դատելով որոշ մեկնաբանություններից, իր ելույթի տակի մեկնաբանությունները նկատի ունի, հետս հետե դառնում եմ արևմտյան Հայաստանն ու Արցախը հուշկու հարվածով ազատագրող արկածախնդիրների ու դիվանային ստեղնաշարային հերոսների աչքի փուշը։ Այսինքն Հովսեփ Խուրշուդյանը արևմտյան Հայաստանը ազատագրելու գաղափարը, Արցախը ազատագրելու գաղափարը ոչ միայն հեգնում է, այլև դա համարում է անիրատեսական, ոչ օրինական, իսկ այն մարդկանց, ովքեր դա ցանկանում են եւ ասում են, որ մենք դա պիտի անենք, համարում է արկածախնդիրներ, դիվանային, ստեղնաշարային եւ այլն։ Հովսեփ Խուրշուդյանի ուզում եմ ասեմ հետեւյալը. Հայ ժողովրդը չի պարտվել, հայ ժողովրդին տարել են դեպի պարտություն ձեր սրտի վարչապետի ձեռքերով,
Rusastana, Turcian, Eva Aderbejdjana, Hayastani zinvats ujeri zerkere, votkere, achkere, kapelen, Ev hai zinvorin, tarelen, depi partuțiun. Ev da este teselem, im achkerov, laselem im akanjnerov, karasun cior soria paterazmi, orerin, ierformer zinvornere, patumein, inch zazreli dava cianuțiunere, teri unenu. Ինչպես էին հայեք հայոց զինված ուժերի կոորդինատները հայտնվում թշնամու ձեռքերում։ Ինչպես էին մեր զինվորների կոորդինատները հայտնվում թուրքերի ձեռքերում, որ բայրակտարը գա խփի։ Պաշտպանության ոչ բարով խերով նախկին նախարար Դավիթ Տոնոյանը ինքը Երանով խոստովանեց, որ ռուսները մեզ հորդորում էին, որ մենք չխոցենք թուրքական օթանավերը Արցախի երկնքում։ Ռուսները մեզ տալիս էին չկրակող բուկեր, չկրակող թնդանոթներ, ժամկետանց արկեր, ուշացնում էին մատակարարումը, թույլ չէին տալի, որ մենք զենք ստանանք այլ երկրներից, եւ դա արվում էր Նիկոլ Փաշինյանի ձեռքերով։ Նիկոլ Փաշինյանը մեղավոր է, հանցակից է, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը տարել է հայոց բանակը դեպի պարտություն, եւ ինքը պիտի պատասխան տա սեփական ժողովրդի առջեւ։ Նիկոլ Փաշինյանը պարտված ղեկավար է, եւ սա պետք է մենք հիշենք։ Սա առաջի պատճառը, երկրորդ պատճառը այն, որ նրանք կոչում են ներկա սահմանները լեգիտիմ, օրինական, Հովսեփ Խուրշուդյանը իր այս եթերում բացատրում էր, որ ներկա սահմանները ամբողջ աշխարհը ճանաչել է, եւ որ մենք էինք, որ 30 տարի ջայլամի քաղաքականություն էինք վարում, փորձում էինք աշխարհին հետ համոզել, որ այս սահմանները իրական չեն եւ այլն, ես ուզում եմ ասել հետեւալը. Դու քեզ դիրքավորելով որպես արևմտամետ գործիչ, պաշտպանում ես Ստալինի, Լենինի գծած անօրինական սահմանները, որոնք օրինական չեն եւ երբևիցե չեն ճանաչվել միջազգային հանրության կողմից։ Այո, աշխարհը խոսում է Ալմատիի հռչակագրի եւ 91 թվականի սահմանների մասին միայն այն պատճառով, որ դրա մասին խոսում է ինքը Հայաստանը, այսպես կոչված երրորդ հանրապետությունը իր կոլաբորացիոնիստ դավաճան ղեկավարների բերանով։ Ներկա սահմանների ճանաչելու մասին խոսում էր եւ Լևոն Տեր-Պետրոսյանը, եւ Քոչարյանը, եւ Սերժիկը, եւ Նիկոլը, վկայակոչելով, չգիտեմ ինչ պայմանագրեր, Ալմատի, որտեղի դեպ չի խոսվում ներկա սահմանը, այնտեղ խոսվում է, որ պիտի ճանաչվեն գոյություն ունեցող պետական սահմանները 91 թվականի դրությամբ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ միջազգայինորեն ճանաչված պետական սահման գոյություն չուներ, ժողովրդին մի փորձեք մոլորեցնել։ Այս ներկա սահմանը ադմինիստրատիվ, խորհրդային, ներխորհրդային սահման է, որը գծվել է Ստալինի կողմից հայկական եւ ադրբեջանական ԽՍՀՆ-երի միջեւ։ Օրինական սահմանը, որը միջազգային հանրությունը ճանաչել է, դա ազգերի լիգայի սահմանն է Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ եւ Վիլսոնյան իրավարար վճռի սահմանը։ Եվ դրա համար են հիմա թուրքերը եւ ռուսները խուճապահար պահանջում, որ մենք փոխենք սահմանադրությունը եւ ճանաչենք այս սահմանները։ Եվ երբ որ կա այդ պահը, երբ որ նոր իշխանությունները գրագետ արտաքին քաղաքականության շնորհիվ Արցախի եւ ոչ միայն Արցախի, ընդհանրապես հայկական հարցը տանեն միջազգային դատարան եւ դնեն Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնման հարթակում եւ այդ համատեքստում լուծվի Արցախի, Նախիջևանի եւ մեր մնացած տարածքների հարցերը, լավ, հիմա ասենք դու կտենց լոլոներ եք անում, փրթում եք, խոսում եք, բայց չեք մտածում, որ այս Նիկոլ Փաշինյանը հավերժ չի։ Եկել է ժամանակը անուններով բոլորին բացահայտել, եւ հայ ժողովուրդը վերջապես պիտի թացը չորից ջոկի եւ հասկանա։ Կհասկանա, կունենա ապագա, չի հասկանա, ստերով ու կերակրած կտերով կկործնի պետություն, կկործնի ապագա իր համար եւ իր երեխաների համար։ Սա է ամբողջ ճշմարտությունը։ Պետք է հասկանալ մի պարզ ճշմարտություն. 1988 թվականին Արցախյան շարժումը սկսվեց միացում գաղափարով, կարգախոսով։ Միացում, միացում գոռում էր հայ ժողովուրդը Երևանում եւ գոռում էր Արցախահայությունը Ստեփանակերտում։ Միացում մայր հայրենիքի հետ։ Ուզում եմ հիշեցնել նրանց, ովքեր կարճ հիշողություն ունեն։ Եվ այդ միացումը կայացավ եւ թղթի վրա,
Idemas decembrie meki, hazaina rutsunin tvakani, patmakan voroshman, vora amra gervet, sarchak agrum ev samanutsyam. Ev getni vra, idemas ayn paraye khaghtanaki, vor menk unetsank Artsakhyan arachi paterazmi zhamanak. Heto, Kremlin, KGB-n, amen inch arets, vor et entatsk-e kasetsvi, vor 91 թվականին հանրակրկվի անցկացվի եւ Արցախը իբր ինքնորոշվի, թե ումից էր ինքնորոշվում, պարզ չէ, ստեղծվի անկախ Արցախ, KGB-ն նկարեց Արցախի դրոշը, որի համար դաշնակցականները կռիվ են տալիս, այդ կեղծ դրոշը, եւ այլն, եւ հրճակվեց Արցախի անկախ հանրապետություն, ստեղծվեց Արցախի ռեժիմներ, Կրեմլա հպատակ Գնդակահարեցին Արթուր Մկրտչյանին, որ հետո իշխանության բերեն Ռոբերտ Քոչարյանին, Արկադի Ղուկասյանին, Բակո Սահակյանին, Արայիկ Հարությունյանին, Թաթար Ռուբոներին եւ այլն, եւ Արցախը անջատեն մայր Հայաստանից։ Սա է իրականությունը, հասկանում եք։ Եվ մոդեստ կոլերովները գնում էին Արցախ, արցախցիներին քարոզում էին, որ դուք հայ չեք, դուք արցախցի եք, դուք Ղարաբաղցի եք, վինի արմյանի, վի Ղարաբաղցի։ Դուք ուրիշ ինչ-որ էթնոս եք, ուրիշ ժողովուրդ եք։ Եվ շատ արցախցիներ հավատում էին այդ հիմարություններին։ Եվ որպես այդ հավատքի հետևանք, Պուտինի նկարը փռում էին տատի պապի սարի փեշին, եւ ռուս խաղապահներին, իրականում օկուպանտներին, տորթերով ու աղուհացով էին դիմավորում։ Այն խաղապահներին, ովքեր հետո հանգիստ նայում էին, ոնց է Արցախը հայաթափվում։ Ոչ միայն հանգիստ նայում էին, այլ իրանք Արցախից դուրս եկող մեր հայրենակիցներին թալանում էին. Մեքենատ ոսկիդ թող նոր գնա Հայաստան։ Սա է իրական պատմությունը։ Հիմա ով որ հավատում, ով որ սա հասկանում, հասկանում է։ Ով որ այսքանից հետո ինչ-ինչ դրդապատճառներով, սեփական ստամոքսի, սեփական գրպանի, պաշտոնի, աթորի, թե սեփական զոմբիացած հիվանդ ուղեղի պատճառով ասում է, որ չէ, այդպես չի, դեբիլա կամ գործակալա։ Դեբիլա կամ գործակալա, ուրիշ ես բան չունեմ ասելու։ Հասկանում եք, մենք 3 տարի ես գոնե այս պայքարի մեջ եմ, իսկ իմ ընկերները 10, 15, 20 տարի, եւ մենք մեռանք այս ամեն ինչը բացատրելու։ Եթե այսքանից հետո, ապրիլյանից հետո, 44 օրյա պատերազմից հետո, էլ չեմ ասում դրանից առաջ կալցո օպերացիա Պերմյակով, Արցախի բլոկադայից, հայաթափումից հետո, այդ ամեն ինչից հետո մարդիկ կան, ովքեր պաշտպանում են Պուտինին, Նիկոլին, սրան, նրան, ես նրանց այլևս բան չունեմ ասելու, դրանք անհույս հանրության համար կորած մարդիկ են։ Մեր հույսը հայ ժողովրդի այն գիտակից, հայրենանվեր հատվածն է, այն մարդիկ են, ովքեր ապրում են, ովքեր աշխատում են, ապրում են ոչ միայն ստամոքսի թելադրանքով, այլև առաջի հերթին սրտի եւ ուղեղի թելադրանքով, ովքեր ստապ դատելու եւ տրամաբանելու ունակություն ունեն։ Տրամաբանելու, պարզ տրամաբանելու, սա բարձրագույն մաթեմատիկա չի, պարզապես պետք է կարողանալ տեսնել ակնհայտ փաստերը եւ համադրելով այդ փաստերը անել եզրակացություն, չէ՞։ Տեսանք փաստը, դուք մերժեցիք արևմտյան օգնությունը պատերազմի, օքեյ, մերժեցիք, ստացաք ռուսական օգնություն, ոչ, դուք մերժեցիք արևմտյան խաղապահների առաջարկը պատերազմի ժամանակ, ԱՄՆ-ի ժամանակվա նախագահ Թրամփի անվտանգության գծով խորհրդական Օբրայենը Կալիֆոռնիայի հայերի հետ հանդիպման ժամանակ ասեց, մենք առաջարկում ենք սկանդինավյան խաղաղապահներ Արցախում, Նիկոլը մերժեց, մերժեցիք, օքեյ, ռուսներին ուզեցիք, եկան ռուսները, օգնեցին, ոչ։ Նոյեմբերի 9-ի փաստաթուղթը լավն էր, տեսանք դրա խերը, Պուտինը օգնեց մեզ բլոկադայի ժամանակ, ինքը Պուտինը ասեց Արցախը դա Ադրբեջանա եւ վերջ, հասկանում եք, այս ամեն ինչը եթե համադրում ես ու այսքանից հետո Պուտին էս պաշտպանում, Նիկոլ էս պաշտպանում, ուրեմն դու դեբիլ ես կամ նրանց նման գործակալ, որը կատարում է Կրեմլի պատվերը։
Պարոն Գասպարյան, անդրադառնանք նաև Հայաստանի համար ռազմաքաղաքական առումով կարևորություն ունեցող երկու հայտարարությունների, մեկը Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հայտարարություններ զինվորականների հետ շփման ժամանակ, երբ որ նա ասաց, որ պատրաստ եղեք գործողություն միգուցե ունենալու Հարավային Կովկասում, եւ նաև վերջին օրերին ականատես են լինում ԵՄ բարձրաստիճան պաշտոնյաներ եւ Բաքու բարձր մակարդակի ինչ-որ քաղաքական գնդակոծություն ենք նկատում նրանց միջև։ Այս առումով ինչ է կարծում, այնուամենայնիվ Եվրոպան հավաքական արևմուտքը միգուցե որոշում ունի գոնե քաղաքական առումով զսպելու Ադրբեջանի ագրեսիան Հայաստանի դեմ, իսկ այդ ընթացքում Նիկոլ Փաշինյանի ու իր խմբակի գործողությունը կարծես թե միտված է Հայաստանը հենց ներսի համակարգը պայթեցնելուն։ Ֆրանսիայի նախագահի հայտարարությունը, իդեպ ես ուզում եմ հատուկ այդ հայտարարության անդրադառնամ, երկու կարևոր բան ասեց Ֆրանսիայի, ասել է թե աշխարհի հզորագույն միջուկային տերություն հանդիսացող երկրներից մեկի նախագահ Էմանուել Մակրոնը, ասեց երկու կարևոր բան. Եթե մենք թույլ տանք, որ Ռուսաստանը հաղթի կյանքը կդադարի Մերձբալթյան երկրներում, Լեհաստանում եւ Հարավային Կովկասի բարեկամ, մեզ բարեկամ երկրներում, բարեկամական, սա մեկ, եւ երկրորդը ասաց, որ Բալկանների եւ Հայաստանի վերաբերյալ, առավել եւս Հայաստանի վերաբերյալ մենք կայացել ենք պատմական որոշում։ Հիմա դիվանագիտական լեզվով եթե խոսում ենք, եթե թարգմանում ենք, ստացվում է, որ 30 տարի շարունակ արևմուտքը Հարավային Կովկասը դիտում էր որպես մեկ միավոր, որտեղ կան 3 պետություն, որոնց հետ պետք է հավասարապես հարաբերություններ կառուցել, աշխատել եւ այլն։ Հիմա վիճակը փոխվել է այնքան, որ արդեն արևմուտքը հստակ ասում է, Վրաստանը, Հայաստանը մեր բարեկամներն են, Ադրբեջանը ոչ։ Եվ ոչ միայն ասում է, այլև արդեն դիմում է քայլերի, կոնկրետ քայլերի։ ԵԽԽՎ-ն կարող է սանկցիաներ դնել Ադրբեջանի պատվիրակության վրա, Ֆրանսիայի Սենատը ընդունում է բանաձև Ալիևի ռեժիմի հանդեպ սանկցիաների մասին, Արցախահայության վերադարձի իրավունքի, Արցախի հարցի կարգավիճակի բանի մասին։ Սենատում Ալիևին համեմատում են ուրեմն Սադդամ Հուսեյնի հետ, քննադատում են, բանաձևեր են ընդունում եւ այլն։ Եվ այն, որ Ֆրանսիան խոսում է ռազմական օգնության մասին Հայաստանին, վկայում է նրա մասին, որ ի տարբերություն Փաշինյանի թայֆայի, Փաշինյանի սպասարկող արևմտամետ թայֆայի եւ փաշինյանական պուտինամոլ զոմբիների, Ֆրանսիան հասկանում է, որ այս տարածաշրջանում խաղաղություն մոտ ապագայում չի լինելու, նոր պատերազմի վտանգը կա եւ օրորի այդ վտանգը իրական է, որովհետեւ կա թուրքերի եւ ադրբեջանցիների եւ ռուսների ախորժակ, կա ռազմաքաղաքական խախտված բալանս Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, եւ կա Հայաստանում ապիկար իշխանություն, որը քայլեր չի ձեռնարկում պատերազմը կանխելու։ Այն որ Նիկոլը ասում է, մենք որ խաղաղություն կանխենք, պիտի խաղաղություն պայմանագիր ստորագրենք, ամեն ինչ զիջենք, որ լինի խաղաղություն, դա կեղծ թեզա։ Դա կեղծ թեզա, խաղաղության կանխելու միակ միջոցը սեփական իրավունքների մասին խոսել, վերազինել հայոց բանակը, փոխել արտաքին վեկտորը քաղաքական եւ պաշտպանական ԱՊՀ-ից դեպի ԱՄՆ դաշնակցի կարգավիճակ եւ այլն եւ այլն, այսինքն կոնկրետ քայլերով վերականգնել բալանսը չի արվում։ Եվ Ֆրանսիան դա հասկանալով քաղաքական մեսիջներ է հղում Ադրբեջանի, որ մենք պատրաստ ենք կանգնել Հայաստանի մեջքին, ոչ թե Նիկոլի մեջքին, Հայաստանի եւ հայ ժողովրդի։ Նրանք արդեն տարբերում են Նիկոլ Հայաստան, Նիկոլ հայ ժողովուրդ, դրանք տարբեր բաներ են։ Նիկոլը եւ իր թայֆան սպասարկում են ռուսների եւ Թուրքիայի շահերը եւ Ադրբեջանի, եւ կա Հայաստան հայ ժողովուրդ եւ ազգային ժողովրդավարական բևեր, որը պատրաստ է սպասարկել Հայաստանի ազգային շահերը։ Արևմուտքը դա արդեն հասկանում է եւ մեր հանդիպումները դրա վկայություն են, մեզ արդեն բաց տեքստով դա ասվում է։ Հիմա ինչ պետք է անել։ Այո, Նիկոլը գնում է դեպի հայոց պետականության վերացում, ինքնության վերացում, Արարատ լեռը մոռացեք, Ռաֆին մոռացեք, Նեմեսիսի արցանը քանդենք, Մատենադարանի բաժինը փակենք, Մեղրիում կառուցվածքները, ինֆրակառուցվածքները վերացնենք, որ մարդիկ դուրս գան,
Սահմանադրությունը փոխենք եւ այլ եւ այլ։ Ինչ պետք է անել։ Հարցը պիտի լուծվի Երևանի հրապարակներում այլևս։ Իրավունք չունենք սպասել մինչև 26 թվականի ընտրություններ կամ ինչ որ արտահերտ ընտրություններ, առավել եւս որ 30 տարվա դառը փորձում է ցույց է տալիս, որ ընտրություններով երբեք դու չես կարող գալ իշխանության, չես կարող, եթե չունես Կրեմլի դաբրոն։ 30 տարի շարունակ իշխանությունը զավթվել է Հայաստանում Կրեմլի հովանավորությամբ, Կրեմլի հրահանգով, այո, ընտրություններ են ինչ որ եղել, թվեր են նկարել, օգտագործել են հստակ գործիքակազմ։ Շանտաժ, չգնաս սրան չընտրես, խնդիրներ կունենաս քո գործի տեղը, քո երեխեն խնդիր կունենա բանակում, քո բարեկամները եւ այլն։ Շանտաժ, կեղծիքներ, քվեարկում են մահացածները, Հայաստանից բացակայողները եւ այլն։ Եվ տարբեր տեսակի ընտրակաշարք։ Այն օրը մեկը կոմենթ էր գրել, Նիկոլը ընտրակաշարք չի տվել, հասկացան, գազելներով դրամեր չեն բաժանել ընտրության օրը, ոնց որ Քոչարյանի Սերժիկի օրոք, բայց այդ պարգևա վճարները ընտրակաշարք չի, այդ ասենք, դե նայեք, տեսեք, վաղը ընտրություններ ա, գնացեք ԿՊ-ին ձայն տվեք, որ մենք ձեզ շին թույլտվություն տանք, ձեր խանութին հարկայինը չգա չնստի, այդ կաշարք չի, կաշարքի մի ձև ա, չէ, հիմա անպայման պիտի գազելներով դրամեր բաժանեն, այդքան գավառամիտ եք, պրիմիտիվ եք, որ այդ տարբերությունը չեք հասկանում, կաշարքի մի ձևը փոխվել ա մյուս ձևով, էությունը մնացել ա նույն, ուրեմն ընտրությունները մոռանում ենք։ Կա երկրորդ ձևը երկրում փոփոխություն անելու, եւ դա կոչվում է քաղաքացիական աննազանդություն, զարթոնք, ցասում, ընդվզում, ապստամբություն բառը չեմ օգտագործում, որտեղ շատերի մոտ ապստամբություն բառը չոքերը թուլանում է, վախենում են, վայ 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 վայ, ապստամբություն լինում է զինված եւ խաղաղ։ Այն ինչ որ կատարվեց 2018 թվականին խաղաղ ապստամբություն էր, որը կոչեցին թավշյա հեղափոխություն, բայց իր էությամբ ապստամբություն էր, ժողովուրդը ապստամբեց, այո, Կրեմլի գծած սցենարով, այո, Նիկոլը եւ իր առաքյալները, երբ որ գալիս էին Գյումրիից, իրանց չէին ձերբակալում, հմեկն էլ լուսաբանում էր, որտեւ Կրեմլին պետք էր, որ Նիկոլը ալիք բարձրացնի, որ այդ ալիքի վրա Կարեն Ժիլ, այդ Կարենին բերեն իշխանության, հետո երբ որ ժողովուրդը ոգևորված դուս եկավ փողոց, Նիկոլը շուստրություն արեց, Կրեմլին ասեց, Կարենը չպտի, ես պտի լնեմ, տեսեք, 100,000 մարդ դա է պահանջում եւ այլն, բայց դա ապստամբություն է։ Նույն ապստամբությունը մենք տեսել ենք 88 թվականին այդ ցույցերի ժամանակ, տասնյակ 100,000-ավորին, եւ նույն ապստամբությունը մենք տեսել ենք 16 թվականին Սասնածռերի ժամանակ, երբ որ տասնյակ հազարավոր հայ մարդիկ եւ ես այդ մարդկանց շարքերում էի կանգնած, խորենացի փողոցում գոռում էին Սասնածռեր, Պավլիկ, Վարուժան, չէ, սատարում էին Սասնածռերին, որտեղ հասկանում էին, որ այդ տղաները մտել են գունդ, ոչ թե ոստիկան սպանելու, բանկոմատ թալանելու, այլ ապստամբել են, որպեսզի այն ինչ որ եղավ հիմա չլինի այն ժամանակ։ Սասնածռերը դիմեցին ապստամբության, որովհետև ուրիշ ելք չկար, կար ինֆորմացիա, որ մոտակա շաբաթներին Արցախը հանձնվելու է, եւ տղաները այդ ինֆորմացիան ունեին Արցախից, որտեղ որ Սերժիկը հանդիպել էր Արցախի բարձրագույն իշխանության հետ եւ Վիտոն ասել էր, շեֆ ջան, հարց չկա, կտանք։ Ապրիլյանից հետո, ապրիլյանում չստացվեց, որտեղ Աբաջանի Ադամի նման տղեկը սեփական կյանքի գնով պահեցին այդ հողերը, նահանջի հրամանին չենթարկվեցին, բայց հետո պիտի լիներ օգոստոս-սեպտեմբեր ամիսներին, եւ ծրերը դա կանխեցին, մի ամբողջ 4 տարի ժամանակ շահեց Հայաստանը, որպիսի պատրաստվի վերահաս պատերազմին, այն ժամանակ չէին հասկանում, հիմա էլ կան մարդիկ, ովքեր այդպես էլ չեն հասկացել։ Մի շատ հայտնի քաղաքական գործիչ, անունը չտամ, միչև հիմա ինձ ասում է, ես այդպես չէ չհասկացա, Սասնածռերի ուզածը ինչ է, դե որ չհասկացար, գնա մի հատ է դպրոց ավարտի, որ խելքդ կտրի, հասկանաս Սասնածռերի ուզածը ինչ է, եթե այսքանից հետո չես հասկացել, հասկանում եք, ուրեմն ապստամբություն, հիմա լավ, ընդվզում, երբ կլինի այդ ընդվզումը, եւ սա շատ կարեւոր է, իդեպ ես ասեմ, սիրելի ժողովուրդ,
Ես եթերները շատ կարևոր են, շատ շատ կարևոր են, ես խնդրում եմ, հորդորում եմ, աղաչում եմ, հրամայում եմ, յուրաքանչյուրդ մի բավարարվեք ես եթերը պարզապես դիտելով, տարածեք ձեր սոցիալական ցանցերում, կոմենտներով, լայքերով, 30,000 դիտում առնում, 1,000 լայք, լայքեր դրեք, որ այդ նյութը տարածվի լայքերի և կոմենտների շնորհիվ, ձեր շրջապատում բացատրեք, մենք ապրում ենք պատմական և ճակատագրական ժամանակներ, երբ որ մեզանից կախված է լինելու մեր երեխաների ապագան, և հիմա մենք պետք է շատ արդյունավետ այդ ժամանակ օգտագործենք ժողովրդին պատրաստելու և մոբիլիզացնելու համար, ուրեմն մենք ասել ենք, որ Պուտինյան ռեժիմի կենթանության օրոք հնարավոր է ազատագրել Հայաստանը, հնարավոր է, բայց դրա համար հարկավոր են, եթե ոչ հարյուրավոր, ապա տասնյակ հազարավոր հայ մարդիկ Երևանի փողոցում, և մենք այդ ուղությամբ աշխատում ենք 21 թվականին, 22 թվականին, 23 թվականին, մեզ չհաջողվեց ցավոք սրտի այդ կրիտիկական զանգվածը բերել փողոց, չնայած մենք ունենք արդեն տասնյակ հազարավոր հայ մարդիկ, ովքեր մեզ հետ են, գաղափարապես մեզ հետ են, կիսում են մեր գաղափարները, սատարում են մեզ, հիմա ինչի այդքան մարդ չեկավ, իմ կարծիքով, որովհետև մարդիկ հասկանում են, որ Պուտինյան կամ Պատրուշևյան ռեժիմի կենթանության օրոք դուրս գալ փողոց, կանգնել բևեռի կողքին, նշանակում է արժանանալ ծեծ ու ջարդի, ձերբակալվել, բերման ենթարկվել, աշխատանքից զրկվել, բարեկամները խնդիր կունենան և այլն, որովհետև մարդիկ գիտեն ինչ ստորությունների և դաժանությունների է ունակ Պուտինը և Պատրուշևը, և ունեն հոկտեմբերի 27-ի մարտի 1-ի Սարիթաղի դարը փորձը։ Հետևաբար, մեր այս 3 տարիների փորձից ելնելով, ես ասում եմ, և ես արդեն ամիսներ է, որ ասում եմ, որ ես հայ ժողովրդի ցասումը, զարթոնքը և ապստամբությունը կապում եմ Պուտինյան ռեժիմի տապալման հետ։ Պետք է ձեզ ասեմ, որ անցած տարի հունիսի 23-ին-24-ին մենք շատ մոտ էինք այդ X-պահին, Պրիգոժինը շարժվում էր դեպի Մոսկվա, Արշավով շարժվում էր դեպի Մոսկվա, մեկ օրվա ընթացքում հիշում եք, Ռաստովը գրավեց, Վարոնեժը գրավեց, ես արտակարգ եթերով դիմեցի ժողովրդին և ասացի ժողովուրդ պատրաստվեք, շուտով մենք հայտարելու ենք այդ վճռական պահը և դուք պիտի գաք կանգնեք մեր կողքին։ Ցավոք սրտի պարոն Պրիգոժինը վերջին պահին հապաղեց և չմտավ Մոսկվա, բայց եթե նա դա աներ և վիճակը Մոսկվայում խառնվեր, մենք էստեղ ես վստահ եմ կազատագրեինք մեր երկիրը Փաշինյանի ռեժիմից և կփրկեինք Արցախի այն մնացած հատվածը, ցավոք սրտի դա տեղի չունենա, ուրեմն դա առաջին հնարավորություններ, երբ մենք մոտ էինք, բայց մեզնից չկախված, անկախ մեզնից այդ պահը չեկավ։ Երկրորդ անգամ մենք ինքներս արդեն ժողովրդին հրավիրեցինք փողոց օգոստոս ամսից, երբ որ հայտարարեցինք շուրջօրյա նստածույթ, որովհետև զգում էինք, կանխատեսում էինք աղետ Արցախում, մենք զգում էինք և ինֆորմացիա ունեինք և բնազդաբար էինք զգում և վերլուծելով էինք հասկանում զգում, որ Արցախում լինելու է նոր պատերազմ և ինչու չէ նաև հայաթափում, և մենք սկսեցինք ժողովրդին կանչել փողոց, կանչել փողոց, կանչել փողոց, հիշում եք հանրահավաքներ, և պարոն Սեֆիլյանը ասեց, որ եթե ժողովուրդ դուք շատանաք հավաքվեք, մենք կգրավենք Ֆրանսիայի հրապարակը, հետո կգրավենք Հանրապետության հրապարակը և կմտնենք կառավարության շենք, Փաշինյանին կվռնդենք և այլն, բայց մեզ հարկավոր են գոնե 10-15-20,000 մարդ, Կրեմլը ամեն ինչ արեց, որ մեզ խանգարի, զուգահեռաբար Հանրապետության հրապարակում այսպես կոչված ազգային կոմիտեն, որը Կրեմլի խամաճիկներից էր բաղկացած, հա հիշում ենք, Իշխան Սաղաթելյան, Անդրանիկ Թևանյան, Ավետիկ Չալաբյան, այնտեղ այդ մյուսներին չեմ հիշում, նախաձեռնեցին այսպես հանրահավաքներ, զուգահեռ, և ԶԼՄ-ները նրանց էին լուսաբանում, այսինքն հասարակ հայ մարդ հեռուստացույցը միացնելով նրանց էր տեսնում և գնում էր այնտեղ,
չեր գալիս ազատության հրապարակ, որտեղ բևեռին չէին լուսաբանում, բացի մեր մեդիաների, եւ մենք ժամանակ կորցրեցինք, միջև ժողովրդի մի մասը, որը չի կիսում նրանց գաղափարները, բայց պատահական ստիպված է հայտնվում անտեղ, հասկանա, որ սխալ տեղ է եկել, հետո մենք տեսանք այդ ազգային կոմիտեին սուլեցին, հարթակից քաշեցին, գցեցին, Չալաբյանների մանին միկրոֆոնը խլեցին եւ այլն, ու շատ մարդիկ սկսեցին միանալ մեզ, բայց ժամանակը արդեն կորցրել էինք, եղավ սեպտեմբերի 19-ի ագրեսիան, Արցախը հայաթափվեց եւ մեզ չհաջողվեց դա կանխել, բայց կրկնում եմ, մենք նախաձեռնել էինք դա։ Հետևաբար մենք ձեռներս ծալած, որ ոնց որ շատերը ասում են, նստել եք, սպասում եք Պուտինին, մենք չենք սպասում, մենք աշխատում ենք, մենք պատրաստվում ենք այդ պահին, բացատրում ենք մեր ժողովրդին, ստվարացնում, մեծացնում ենք մեր շարքերը, մոբիլիզացնում ենք մեր ժողովրդին եւ աշխատում ենք արևմուտքի հետ։ Իրականում, պարոն Գասպարյան, կներեք, այս ձեր նշած երևույթը շատ կարևոր է, որ մեր հայրենակիցները հասկանան, որ բևեռը հատվածական ժամանակ առ ժամանակ պայքար չի մղում, այսինքն ձեր նշած անձինք, եթե ինչ որ X պահերի ակտիվանում ու հետ են գնում, դա շատ կարևոր է, որ մարդիկ ֆիքսեն ու հասկանան, որ բևեռի պայքարը ներկա ու շարունակական է, այսինքն սիրելի հայրենակիցներ, հասկացեք, որ եթե 1-2 ամիս հետո ինչ որ փողոցային ակտիվ սկսի եւ հաստատ բևեռին զուգահեռ էլի են հայտնվելու մարդիկ։ Չեն հայտնվի։ Այս անգամ չեն հայտնվի, որովհետեւ իրանց պապան Պուտինը էլ չի լինի, որ նախաձեռնի զուգահեռ, կամ եթե նույնիսկ ինքնաբուխ ինչ որ բան լինի, մենք թաթով կտանք դրանց, կմարենք, որտեւ հաջորդը լինելու է արդեն այն ժամանակ, երբ որ պորտալարը կտրված է լինելու եւ Կրեմլում քաոս է լինելու, Մոսկվայում եւ այլն։ Հիմա ասածս այն է, որ ովքեր հետևում են բևեռի պայքարին կամ հասցրել են հետևելով հասցրել են մոռանալ կամ առավել եւս ովքեր չեն հետևում կամ հատվածական են նայում, կարող են նրանց մոտ ինչ-որ բան լինի, որ մեկ ցույց եք անում, մեկ չեք անում։ Այո, լինում են ժամանակներ, երբ մենք հրապարակային պայքար ենք վերսկսում, հետո դադարեցնում ենք, բայց մեր աշխատանքը դադար չունի, պաուզաներ չունի, պարզապես ձևերն է փոխվում, հրահանգավորված չի, հրահանգավորված չի եւ այլն, դրա մասին չենք խոսում։ Հիմա մենք դեկտեմբերի 1-ից հետո հանրահավաք չենք անում, բայց չի նշանակում, որ մենք տունը նստած թե ենք խմում։ Մենք ամեն օր, ես օրը 24 ժամ հեռախոսի մեջ եմ, զանգերի մեջ եմ, հանդիպումների մեջ եմ եւ իմ ընկերները, խորհրդի անդամները, մեր համակիները եւ այլն։ Ամերիկա գնացի եկա, պարոն Պապյանը հիմա անդեղա, հանդիպումներ ալինում, այստեղ են գալիս իրանք մեր այդ հանդիպում, ինչի ենք մենք այս աշխատանքը անում։ Ուզում եմ նորից կրկնել հաջողության ֆորմուլան, մեխանիզմը։ Խառնակ վիճակ Մոսկվայում, կայծ Երևանի հրապարակներում, աջակցություն Վաշինգտոնից, Փարիզից, Արևմուտքից։ Եվ հենց այս հերթականությամբ պիտի զարգանան իրադարձությունները, որպեսզի մենք հաջողենք։ Պետք է հասկանալ մի բան, որ մենք պատասխանատու քաղաքական ուժ ենք, մենք արկածախնդիր չենք, մենք օպերայի քարերին չենք նստել պրոստը տակ, մենք պատասխանատու քաղաքական ուժ ենք, մենք հաշվարկված, լավ հաշվարկված քայլեր ենք անում, որովհետև մեզ թանկ է մեր ժողովրդի առողջությունն ու կյանքը մեկ, եւ մենք ուզում ենք այնպիսի քայլեր անենք, որպիսի գոնե չվնասենք, իսկ ավելի ճիշտ հաջողենք։ Հետևաբար մենք անում ենք հաշվարկված քայլեր։ Եվ մենք հասկանում ենք, որ պիտի հստակ հերթականություն լինի քայլերի, որը բերի հաջողության։ Այսինքն պիտի լինի նպաստավոր աշխարհակահաղական ֆոն, նպաստավոր աշխարհակահաղական ֆոն, որի դեպքում դու կարող ես այստեղ հաջողել։ Այդպիսի ֆոն կլինի, երբ որ Պուտինյան ռեժիմը կթուլանա այնքան, որ այլևս չի կարողանա հովանավորել ծեծ ու ջարդ, հովանավորել բանտարկություններ, խուզարկություններ, բերման ենթարկել մարդկանց եւ արյան մեջ խեղտել հայ ժողովրդի զարթոնքը։ Պարոն Գասպարյան, հիմա ազդակներ կան, որ այդ ֆոնը լինելու։ Հիմա դրա մասին ավելի մանրամասն կխոսենք։ Սա մեկ։ Երկրորդը, այդ ֆոնը ունենալու դեպքում մենք նախաձեռնելու ենք վճռական քայլ, ի դեմս քաղաքացիական անհնազանդության, ցասման, զարթոնքի, ընդվզման ժորթի, օրենքով թույլ տված բոլոր եղանակով, բայց եւ այնպես քաղաքացիական անհնազանդության եղանակներով,
Vori depcum, hastat călini are mut că ajacțiune, vor avea vare mut că hasca nume, vor ailevas, aispes, haiastanum, șarnac, velci caloh, vor pașiniane, ierchire tanume, depicorțanum, izgdaci băhumenț are mut că șaheriț. Եվ որ հայ ժողովուրդն է իրականտերը այս երկրի, եւ որ հայ ժողովուրդն է կիսում այն արժեքները, որը կիսում է արևմուտքը ազգային եւ ժողովրդավարական արժեքները, եւ որ հայ ժողովրդի ազգային շահերն են, որ համընկնում են արևմուտքի շահերի հետ, այլ ոչ թե Փաշինյանի, Մոսկվայի եւ Բաքվի։ Հետևաբար կայց բանը խառնակ վիճակ Մոսկվայում, կայց Երևանի հրապարակում եւ աջակցություն արևմուտքից։ Այդ աջակցության ուղղությամբ մենք շատ սերտ աշխատում ենք մեր արևմտյան գործընկերների հետ, Լիվինգստոնի միջոցով, մեր հանդիպումների եւ ունենք արդեն հաջողություններ։ Հիմա ինչ վերաբերվում է այդ ֆոնին, որ դուք հարցնում եք, մոտ է այդ օրը, շատ մոտ է։ Մի քանի փաստեր բերեմ եւ դուք փորձեք հասկանալ։ Պուտինյան ռեժիմը, Պուտինյան իշխանական այդ բուրգը հիմնված էր մի քանի նախադրյալների եւ պայմանների վրա։ Քիչ թե շատ կայուն տնտեսություն, հա, զինված ուժեր, ուրեմն ուժային կառույցներ, որոնք ճնշում էին այլախոհներին, եւ քիչ թե շատ հարաբերություններ, նորմալ հարաբերություններ արևմուտքի հետ։ Հիմա վերջից գանք արևմուտքի հետ, ոչ միայն քիչ թե շատ նորմալ հարաբերություններ այլևս չկան, այլ կան դաժանագույն սանկցիաներ, նավթային ემբարգո եւ այլն։ 1. Ռազմական այդ ճնշող այդ ապարատը, Ռոսգվարդիան, ոստիկանությունը քայքայվում է հենց նույն սանկցիաների եւ Կրեմլի ներսում եղած պարակտման հետևանքով։ Զինված ուժերը ջախջախված են, ունեն 380,000 զոհ եւ այդքան էլ վիրավոր, էլիտար ստորաբաժանումները ջախջախված են, օրեկան Ռուսաստանը ճակատում ունենում է 800,000-ից 1,000 զոհ եւ արդեն կան զոհվածների մայրերի, քույրերի բողոքի ցույցեր, եւ կայուն տնտեսություն ոչ միայն այլևս չկա, այլ կա օր-օրի վատթարացող տնտեսական վիճակ Ռուսաստանի ներսում, մսամթերքի, կաթնամթերքի դեֆիցիտ է սկսել արդեն, միջև այդ հավի ձվերի թանկացում, դեֆիցիտ, հավի մսի եւ այլն, ինֆլացիա, գնաճ, գործազերկություն, ուրեմն կոմունալ տնտեսության օր-օրի վատթարացող վիճակ, Ռուսաստանի ռեգիոնների կեսում արդեն տրուբեկը պայթում են, կացելիները պայթում են եւ այլն, եւ այդ ամենի հետեւանքով սրվում, լարվում է վիճակը երկրի ռեժիմի ներսում, Կրեմլի ներսում, Կրեմլը ունի կլաններ, Կրեմլի արբանյակներ, տարբեր, հա, Բաշնի Կրեմլիա այդ որ ասում են։ Եվ կան երկու կլան, Պատրուշևի կլանը եւ Կավալչուկի կլանը, որոնք միմյանց հետ պայքարում են իշխանության համար։ Ասեմ, որ Կավալչուկի կլանն էր կանգնած Պրիգոժինի մեջքի ետևում, երբ որ Պրիգոժինը շարժվում էր դեպի Մոսկվա։ Լուրեր են պտտվում, որ Պրիգոժինը կենթանի է, եւ դրա մասին են խոսում ոչ միայն ոչ այնքան վստահելի աղբյուրները, ռուսական Telegram ալիքները եւ այլն, այլեւ այնպիսի լուրջ վստահելի մարդ, ինչպիսին Խրիստը Գրոզևն է, որը որ Bellingcat հետաքնչական լրագրողական հետաքնչական խոշոր կորպորացիայի տնօրենն է, որը հետա քննում էր Boeing-ի գործը, Boeing 717-ի գործը, MH, եւ ինքը ունի շատ լուրջ ինֆորմացիա ինսայդերական Մոսկվայի ներսից, նաեւ հատուկ ծառայություններն են ինֆորմացիա տրամադրում, ինքը շատ լուրջ աղբյուրների է տիրապետում եւ շատ պատասխանատու մարդ է։ Ինքը 2 օր առաջ հարցազրույց տալով ասաց, որ Պրիգոժինը ոչ միայն կենթանի է, այլև Պրիգոժինը վրեժխնդիր է լինելու, կատարելով Կրեմլի որոշ կլանների պատվերը եւ առաջադրանքը, եւ շուտով վերադառնալու է։ Պրիգոժինի կենթանության մասին խոսում է նաեւ Ուկրաինայի հետախոսության պետ Բուդանովը։ Լուրեր կան, որ Պրիգոժինի օթանավը Վենեսուելայից արդեն եկել է Ղազախստան, որ վերադառնա Մոսկվա։ Եվ այսօր ես YouTube-ում հանդիպեցի մի տեղեկություն, որ վաղը սպասվում է Պրիգոժինի ելույթը։ Ասած, այն է, որ Պուտինյան ռեժիմի վիճակը օր-օրի, ժամ առ ժամ
վատանում է, լարվում է, սպասվում են մարտի 17-ի նախագահական ընտրություններ Ռուսաստանում, եւ ես համոզված եմ, վստահ եմ, որ այս անգամ Պուտինը սահուն կերպով չի վերընտրվի, ինչպես նախկինում վերընտրվում էր հանգիստ, սա իր 5-րդ թե 6-րդ արդեն ժամկետն է, եւ մենք կունենանք քաղաքական լրջագույն ճգնաժամ, քաղաքական, որը կվերածվի տնտեսականի, դեմոգրաֆիական, մոռացա նշել նաեւ ռեգիոններում արդեն ցույցեր են սկսել, Բաշկիրիա, Յակուտիա, լարված է վիճակը Դաղստանում, Չեչնիայում, Թաթարստանում եւ այլն։ Ռուսաստանը մոտակա ամիսներին խրվելու է խորը ճգնաժամի մեջ, քաոսի մեջ, որը արդեն համեմատում են ոչ միայն 90-ականների, այլև նույնիսկ 1917-18 թվականի վիճակի հետ, եւ դա այն նպաստավոր ֆոնն է, որը մեզ թույլ կտա ազատագրել մեր երկիրը, հետեւաբար սիրելի ժողովուրդ, պատրաստվեք, զինվեք համբերությամբ, հետեւեք Բևեռիի հայտարարություններին, ելույթներին, պատրաստվեք ֆիզիկապես եւ հոգեպես, աշխատեք ձեր շրջապատում, բարեկամների, ծանոթների, ովքեր սփյուռքում են, զանգեք ձեր բարեկամներին այստեղ Հայաստան, բացատրեք այս ամեն ինչը, որովհետև մոտենում է այն վճռորոշ պահը, երբ որ յուրաքանչյուր գիտակից հայ մարդ, ով ապրում է ոչ միայն ստամոքսով, այլև ուղեղով եւ սրտով առաջի հերթին, պարտավոր է լինել Բևեռի տղաների կողքին, որպեսզի ուսուսի տված ազատագրենք մեր երկիրը, մաքրենք երկիրը ներքին կեղտից եւ ապահովենք մեր երեխաների պայծառ ապագան, իմաստավորենք մեր հազարավոր տղաների թափած սուրբ արյունը։ Ուրիշ ճանապարհ չկա, այլ ընտրանքը Հայաստանի կործանումն է։ Պարոն Գասպարյան, վերջում կուզեի անդրադառնայինք Ամերիկայի Միացյալ Նահանգներ կատարած ձեր այցին, հունվարի սկզբին կարճ ժամանակով ԱՄՆ-ում էիք, հանդիպում եք ունեցել այնտեղի հայ համայնքի ներկայացուցիչների հետ, մեկնելու գլխավոր նպատակը Բևեռի հայտարարած թելեթոն դրամահավաքն էր, դրանից զատ ինչպիսի տպավորությամբ եք վերադարձել շփումների արդյունքում, արդյոք տպավորություն կա, որ մարդկանց մոտ աստիճանաբար հեռանում է այն ավանդական կուսակցությունների քարոզած, կաղապարված գաղափարները, որ միայն առաջնորդվում էին Արցախի կեղծանկախության թեզով, արդյոք մարդիկ սկսել են հասկանալ, որ Հայաստանը գաղութացված պետություն է։ Այո, ես մեկնել էի Լոս Անջելես մասնակցելու թելեթոնին, ես եւ պարոն Արապապյանը, նաև հանդիպելու մեր Լոս Անջելեսի հայության հետ, մեր համագիրների հետ, նաև ունենալու որոշ հանդիպումներ մեր ամերիկյան գործընկերների հետ, եւ ես եւ պարոն Պապյանը շատ կարեւոր հանդիպումներ ունեցանք, մասնավորապես պարոն Պապյանը հանդիպեց 4 աստղանի գեներալ Ջեֆրի Հարիգանի հետ, որ ազգությամբ հայ է, ասեմ, որ ԱՄՆ-ում ընդամենը 44 աստղանի գեներալ կա, որից մեկը պարոն Հարիգանն է, եւ թեև նա արդեն պաշտոնաթող գեներալ է, ընդամենը 2 տարի առաջ է պաշտոնաթող եղել, բայց շատ ազդեցիկ մարդ է, շատ ազդեցիկ, ամերիկյան վերնախավում եւ ունի շատ լավ ամուր կապեր շատ կարեւոր մարդկանց հետ, եւ այդ հանդիպման ընթացքում, որը տևեց 2 ժամից ավել, պարոն Հարիգյանը խոստացավ մեզ օգնել։ Ես ոգևորված եմ թելեթոնի արդյունքներից, ասեմ անկեղծ, մենք ունեինք որոշ մտավախություններ, որ այս անգամ այդքան էլ հաջող չի ընթանա թելեթոնը, նախ որովհետև կար վախնում էինք, որ Արցախի հայաթափությունը հուսահատության ալիք կստեղծի ժողովրդի մեջ, որոնք այլևս կհրաժարվեն պայքարից, եւ երկրորդը նոր տարվա այդ օրերը թույլ չեն տա, որ ժողովուրդը ակտիվ մասնակցություն բերի, բայց ի զարմանս եւ հաճելիորեն մենք զարմացանք, որ այդպես չէ, ոչ միայն այդպես չէ, այլև ժողովուրդը սկսում է արթնանալ, թամբիրից դուրս է գալի, թմբիրից, եւ դա է վկայում ոչ միայն հավաքված գումարը, որը մոտենում է կարծես 200,000-ի, կարծես մոտենում է, վերջնական թիվը դեռ չկա, որտեղ շարունակվում են նվիրատվությունները, ներդրումները, սա նվիրատվություն չի, սա ներդրում է հայոց պետականությանն ու ինքնիշխանությանը, ոչ միայն քանակ գումարը, այլև քանակը մասնակիցների, 2000-ից ավել մասնակիցներ եւ աշխարհագրությունը,
Nepal, Thailand, Filipineri, Europa, America, Latinakan America, Hayastan, եւ այլն, այսինքն աշխարհի բոլոր ծայրերից, Բևեր ունի ոչ միայն համակիրներ, այլև մարդիկ, ովքեր պատրաստ են իրենց համեստ, բայց ներդրումը շատ կարևոր ներդրում ունենալ. Եվ ես տեսա նաև Լոս Անջելեսի մեր հայրենակիցների, մեր համակիրների թիմը, կուր, համախմբված, մի այսպես ընտանիք, կարող եմ ասել, հանդիպումները շատ ջերմ էին, շատ բուրըն քննարկումներ եղան, երկու հանդիպում ունեցանք մեր համակիրների հետ, այնպես որ ոգևորված եմ եկել և մարտականորեն տրամադրված, մեր համակիրները ևս իրենց կարևոր աջակցությունը կցուցաբերեն այն վճռական պահին, որը մոտենում է. Ես ուզում եմ ասել հետևյալը, որ այո, Սփյուռքը և հայ ժողովուրդը հասկացել է, որ 30 տարի շարունակ մենք զբաղված էինք կեղծ օրակարգ սպասարկելով, որը մեր վզին փաթաթել էր Կրեմլը, ցեղասպանության ճանաչում, անկախ Արցախ, Արցախի անկախության ճանաչում եւ այլն, որը ոչ միայն փակուղային օրակարգ է, այլև ոչ միտեղ չտանող եղպարտության տանող օրակարգ, եւ հայ ժողովրդի գոնե այդ հատվածը մեր համակիրները հասկացան, որ մեր իրական օրակարգն է Հայաստանի ազատագրում, դեօկուպացիա, անցումային կառավարության ձևավորում, առաջին հանրապետության իրավահաջորդություն եւ դրանից բխող հայկական հարցի հետամուտ լինել, որի բաղկացիչ մասն է Արցախի հարցը, այսինքն Արցախի հարցը պիտի լուծվի Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնման համատեքստում համաձայն Ազգերի լիգայի եւ Վիլսոնյան իրավարար վճռի։ Սա է, որ մենք հասկացել ենք, մեր ամերիկացի եւ եվրոպացի գործընկերները զարմացած են, ասում են, վերջապես հայերը հասկացան իրանց բուն խնդիրը, բուն նպատակը, բուն շահերը եւ իրավունքները։ Եվ ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել նաեւ Livingstone Group-ի մեր ընկերներին։ Այս 8 ամիսների ընթացքում, անցած տարվա մայիսից մինչև հիմա, մենք հսկայական աշխատանք արեցինք, ունեցանք արդեն շոշափելի արդյունքներ, Արցախի հարցով երկու լսում կոնգրեսում սենատում, հաջորդ լսումը մոտ օրերս կարծեմ պիտի լինի, երրորդ լսումը Արցախի հարցով հանդիպումներ Ամերիկայում, ամերիկյան establishment-ում, Սպիտակ տանը, պետ դեպարտամենտում, կոնգրեսում, սենատում եւ այլն, հանդիպումներ էստեղ Հայաստանում կոնգրեսականների հետ եւ այլն, եւ ինչպես Livingstone Group-ի մեր ընկերներից մեկը ասեց, մենք արել ենք շատ ավելին այս 8 ամիսների ընթացքում, քան Հայաստանի այսպես կոչված իշխանությունները 30 տարիների ընթացքում, եւ Livingstone Group-ի աշխատանքը, համագործակցությունը հնարավոր է դարձել մեր հայրենակիցների ֆինանսի ներդրումման շնորհիվ, որովհետեւ մենք պայմանագիր ունենք եւ վճարում ենք մեր գործընկերներին այդ աշխատանքը տանելու համար, չնայած դա սիմվոլիկ գումար է, բայց եւ այնպես։ Հետեւաբար ազգային ժողովրդավարական բևեռը հայ ժողովրդի պրոյեկտն է, հայ ժողովրդի ծոցից դուս եկած նվիրյալների քաղաքական շարժումն է, որոնց համախմբում է Հայաստան ինքնիշխան պետության գաղափարը, գաղափարի շուրջ են այդ մարտիկ համախմբվել եւ հայ ժողովրդի շահերն են սպասարկում։ Եվ ազգային ժողովրդավարական բևեռը ոչ Սորոսի, ոչ Կրեմլի պրոյեկտն է, ոչ Քոչանի, ոչ Սերժիկի, ոչ Նիկոլի, այլ հակառակը, ազգային ժողովրդավարական բևեռը պիտի հասնի նրան, որ լինի հայկական Նյուրնբերգ, եւ Հայաստանը թալանած կեղեքած Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչանը, Սերժիկ Սարգսյանը, Նիկոլ Փաշինյանը եւ նրանց սպասավոր մականունավոր օլիգարխները եւ քրեական հեղինակությունները կանգնեն հայ ժողովրդի դատաստանի առջեւ։ Դա լինելու է անպայման, այդ պահը մոտենում է, եւ ես կրկին ուզում եմ դիմել մեր ժողովրդին, պատրաստվեք ակտիվ ձեր շրջապատում քարոզ անելով, եւ պատրաստ եղեք առաջին իսկ կոչից հետո, կանչից հետո կանգնել մեր կողքին ազատագրելու համար մեր սուրբ երկիրը։ Շնորհակալություն պարոն Գասպարյան բովանդակալի զրույցի համար։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ այսօր զրուցում էինք ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ բժիշկ սրտաբան Վահե Գասպարյանի հետ։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ, ցտեսություն։